մեզ հաճախ այցելող վիրուսները կարող են թողնել լուրջ հետևանքներ, որոնց մասին մենք նույնիսկ չենք էլ մտածում։ Հետևաբար, օրվա դեղատոմսը եկել է հարստացնելու ձեր գիտելիքները ձեր իսկ առողջության մասին։ Բարի լույս, այսօր քննարկելու ենք բնակչության կողմից ոչ շատ հայտնի խնդիր, սակայն վստահորեն կարող ենք ասել, որ հաճախ հանդիպող խնդիր, այն է ենթասուր թիրեոիդիտը։ Իսկ թե ինչ է այն, պարզելու ենք իմ բժշկական կենտրոնի ռադիոլը Կարինե Սեփխանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քանի որ մեր հասարակության մեծամասնության մոտ կարծում եմ անվանումը գրեթե ոչինչ չասեց, կխնդրեմ մի փոքր ավելի պարզաբանեք, թե ինչ հիվանդության մասին է խոսքը։ Ենթասուր թիրեոիդիտը կոչվում է նաև դեկերվենի հիվանդություն, սա վահանաձև գեղձի բորբոքային հիվանդություն է եւ հիմքում ընկած են վիրուսային էտիոլոգիան։ Վիրուսներից հատկապես պետք է նշել գրիպի վիրուսը, կոքսակի, ադենովիրուսները։ Հաճախ է հանդիպում այս հիվանդությունը։ Որպես կանոն, այն հանդիպում է միջին տարիքի անձանց մոտ, սակայն այո, կարող են գրկել եւ երեխաներին, եւ ավելի տարեցներին։ Կանայք, որպես կանոն, ավելի հաճախակի են հիվանդանում, քան տղամարդիկ։ Ինչպես նշեցի, քանի որ էտիոլոգիայում վիրուսներն են, ապա պարզ է, որ կարող է հիվանդանալ ցանկացած անձնավորություն, անկախ նրանից նախկինում ունեցել է վահանաձև գեղձի խնդիր, թե ոչ։ Ինչ գանգատներ են նշում ձեր հիվանդները։ Հիվանդները նշում են հիմնականում ցավ, պարանոցի առաջային պատին, քանի որ բորբոքվում է մեր վահանաձև գեղձը, եւ ինչպես գիտենք, այն տեղակայված է պարանոցի առաջային պատին վահանաճառի վրա, հետեւաբար ցավերը նշում են հենց այդ հատվածում։ Ցավը կարող է ճառագայթել դեպի ականջ, դեպի ծնոտ, դեպի թիկունք, ինչպես նաեւ կրծոսկրի շրջանում։ Հատկապես ցավոտություն նշում են գլուխը շրջելու դեպքում կամ որևիցե սնունդ օգտագործելուց հետո շատ ուժեղ ցավ է առաջանում կոկորդի շրջանում։ Բացի դրանից առաջանում է տաքություն, սուբֆեբրիլիզիտ, այսինքն ջերմաստիճանը բարձրանում է մինչև 38 աստիճան, ունենում են քրտնարտադրություն, դող, թուլություն, մկանացավեր, ոսկրացավեր, տրամադրության անկում։ Ձեր նշած գրեթե բոլոր գանգատները կան նաև սովորական գրիպի պարագայում։ Այս դեպքում ինչպես տարբերակել այս հիվանդությունը սովորական վիրուսներից։ Այո, դուք շատ ճիշտ եք, հետևաբար այս հիվանդները երկարատև բուժվում են լոր մասնագետների մոտ, նյարդաբանների մոտ, եւ որպես կանոն, որ երբ հարցնում ենք հիվանդին, թե ինքը ունեցել է արդյոք որևիցե ինֆեկցիոն հիվանդություն, մինչ մեզ դիմելը, իրենք նշում են, որ այո, 1 ամիս առաջ կամ 20 օր առաջ իրենք ունեցել են ցավեր կոկորդում, անգինա են տարել կամ որևիցե վիրուսային հիվանդություն, որից հետո առաջացել է նման տիպի գանգատ։ Կնշեք, թե ինչ հետազոտություն են անցնում հիվանդության բացահայտման համար։ Այստեղ շատ կարևոր է հետազոտությունների դերը ձիվ դիագնոստիկայի առումով, քանի որ այն բավականին նման է Գրեյվսի հիվանդության առաջի փուլում, այսինքն տոքսիկ խպիպին է շատ բնորոշ, մեր ժողովրդի մոտ ընդունված է ասել թունավոր զոբ, որպեսզի կատարվի ձիվ դիագնոստիկա, անպայման անհրաժեշտ է կատարել ուլտրաձայնային հետազոտություն, արյան ընդհանուր քննություն, հորմոնալ անալիզներ, եւ այստեղ ուզում եմ նշել, որ շատ կարեւոր է պացիենտ, սոնոգրաֆիստ եւ էնդոկրինոլոգ այդ համագործակցությունը, քանի որ անամնեզը այս դեպքում շատ կարեւոր նշանակություն ունի։ Լիարժեք բուժում հնարավոր է։ Այո, լիարժեք բուժում հնարավոր է, եթե ժամանակին դիմում են սոնոգրաֆիայի եւ էնդոկրինոլոգի, բուժումը լինում է լիարժեք։ Գործնականում մեզ կարող եք ցույց տալ, թե ինչպես է այս հիվանդությունը դրսևորվում։ Այո, իհարկե։ Ունեցել ենք պացիենտ, երիտասարդ կիներ, որը տարել էր կոവിഡ് մոտ 1-2 ամիս առաջ եւ նրա մոտ առաջացել էր հետ կովիդային շրջանում ցավեր պարանոցի առաջային հատվածում, հատկապես գանգատվում էր կլման ժամանակ ցավի առկայությունից եւ նույնիսկ հետազոտության ժամանակ, երբ դաչիկը փորձում էի դնել պարանոցին, նա ցավին չէր դիմանում, ու տեսնում են գեղձը ամբողջությամբ ինֆիլտրացիայի եւ պրոլիֆերացիայի տեղամասեր են, կապսուլան ձգված, ցավը առաջանում է հենց կապսուլայի ձգվածության արդյունքում, եւ իհարկե այդ հիվանդը հանձնելով անալիզներ, պարզվեց, որ ունի բարձր էրիտրոցիտների արագեցման նստեցում, կար նաեւ լեյկոցիտոս եւ վահանաձև գեղձի հորմոնների ավելցուկ, այսինքն այս հիվանդությունը առաջին փուլում շատ նմանվում է տոքսիկ խպիպին։ Այս դեպքում պրեպարատներ վահանաձև գեղձի համար ցուցված չէ, ավելի ցանկալի է հորմոնալ թերապիա եւ հակաբորբոքային ոչ ստերոիդային հակաբորբոքային թերապիա։
Կնշեք, թե ինչ ակցիաներ են գործում իմա բժշկական կենտրոնում։ Իդեպ իմա բժշկական կենտրոնում այս շաբաթ վահանաձեր գեղձի ուլտրաձայնային հետազոտությունը կատարվելու է անվճար և կատարվելու է էնդոկրինոլոգի անվճար խորհրդատվություն։ Իմա բժշկական կենտրոնում գործում է նաև տնային կանչ ծառայությունը, որի համար կարող են զանգահարել 50-50 հեռախոսահամարով և գրանցվել։ Շնորհակալություն։ Դե ինչ պետք է ուշադրություն դարձնել ցանկացած պարագայում մեր օրգանիզմից եկող ահազանգերին։ Իսկ եթե չեք հասկանում, թե ինչ են դրանք նշանակում, ապա պետք է ժամանակին դիմել մասնագետին։ Օրվա դեղատոմսն այսօր պատրաստել էր այսքանը։ Կհանդիպենք։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։